Yes, Barilis. Я с Викторией, с Кинемен, Гупрот, Кристинан, Мнацелетана, че? Кристинан, Мнацелетана, Эрик Кинемат, Танен, Кман, Капата, Сото, Кристина, Эрик, Кинем, Бушишки, Моушон, Мен, Гвазумен, Гупрот, Полорит, Лаворинг, Санкану. Барилис, кем? Мы так чуть не насадурились, Кинем, Има. Ничего спасали. Kanım ben bizeski. Kanım çok tabu ben pekatina. Kanım bizeski var bizeski kez ne pekatina ta, çe? Var kapçının zerkit. Çe takız? Ne var ya bu da zer? Ha yere kat, ega. Baş bizeski pekat ta, çe? Kristina can. Des hajor ta avtobusa fka kanım. Ne çe? Kanım bizeski gang, gang avtobus kanıstek. Çe? İm աղջիկը հիվանդացել է, չէ՞ մի քիչ, հազում է, ականջնացավում, չէ՞, գնան գան։ Հաստուսյա։ Հա։ Կեղտո չի, ձակ, տես, էստեղ ճանապարհն են, տես, քանդվել է սարքումը, ականջը տացավում, հա։ Լավ կյանք։ Գնանք դե բժիշկը տեսնի, ասի ինչ ա եղել։ Նայ տատին ինչքան շուշուտ գնաց, նայ։ Տատին չկա։ Մաման Էրիկին տարավ, իրար հետ ենք դուրս եկել ու արդեն տեսնում չկա։ Որ չեն գցնում, բայց նույն ճանապարհին ենք, բայց ինքը արդեն չի երևում։ Աղջիկներ, վերջ, գործեր սկիզբ մնաց, Քրիստինաս օգնել էր, հիմա իրար հետ եկել ենք, մենք սուրճ կխմենք, ինքն էլ իր չուռանով շոկոլադ են կուտի ու կգնանք արդեն տուն, չէ Քրիստինա, հիմա լավ ես, արդեն լավ ես, էլ Տոտոնը չի ցավում, չէ, դու էլ կբարև ես մամա, բիլմենի պատրաստենք, Ալի օրը մտածեցի քիչ կլինի։ Մարկադոն այցել մի անգամից 1-2 գնումներ արեցի ու հիմնականում այն գնումներն են, որոնք որ ուշ է վերջանում, բայց բոլորն իրար հետ է վերջանում։ Հիմա էստեղ եմ։ Սոդան էր պետք, խմորիչն էր վերջացել, փխրեցուցիչ, վանիլինը, մի խոսքով ամենը վերջացել էր։ Ապուրների համար քինոա վերցրեցի ու մարկադոնայինը ամենահարմարն է։ Եվ կիլոգրամով է հարմար ու մաչելի ստացվում և լավն է։ Դրա համար, եթե դուք էլ եք սիրում, քինոան մերկադոնայից վերցրեք, իսկապես որակական առումով էլ շատ լավն է։ Աղբի համար տոպրակ վերցրեցի, կաթ Էրիկին, այստեղ ծիթապտուղ, հյութ և հաց երեխաներին ու նրբերշիկ։ Սա էլ մեր փոքրիկ գնումներն էր, բայց շատ կարևոր, որի համար վճարել եմ 21 եվրո։ Ելնես, իսկ ահա սա էլ, քանի որ գնացել էին կենտրոն, այնտեղ մի խանութ կա, որը որ շատ եմ սիրում, բիժուտերիաների խանութ է, որ և մատչելի է, և որակապես շատ լավն է, տարիներ շարունակ կարող եմ օգտագործել և գույնը չի փոխվում։ Այսպիսի օղեր ինձ վերցրեցի, բնականաբար սա ոչ ամենօրյա է, բայց սիրուն է։ Ինչ-որ առիթների դեպքում կարող ես հանգիստ կրել շատ գեղեցիկ տեսք հաղորդի ոճին։ Եվ այսպիսին եմ վերցրել, չգիտեմ, դուրս եկավ շատ ամառային թեթև օղեր են գեղեցիկ, սա այսպես ամեն մեկը 3 եվրո արժի է տեղ, և Զարայից այս պայուսակն եմ վերցրել, անգամ չեմ էլ բացել, չեմ նայել, 25 եվրոից զեղչվել, դարձել էր 16 եվրո, հիմա փորձեմ բացել։ Այսպիսին է շղթան,
Կարող ես սա դուրս բերել, դառնա ավելի շատ երեկոյան պայուսակ, տեսեք, որովհետև շղթան վերածվում եմ երկաթե, այսպես ոսկե գույն տեսքով է լինում, և ներսում են ուսեմ, որ հարմար կլինի, ինձ համար մեծ պետք էլ չէ, որովհետև հիմնականում դրամապանակ բջային հեռախոսն եմ դնում և վերջ, և այսպիսին էլ փոքրիկ այսպիսի փոքրիկ հատված ունի կոպեկների համար, հա, և ընդհանուր տեսքն էլ այսպիսին է, կարծում եմ, որ ամեն օրվա համար գեղեցիկ է, դժվար թե սա հաճախ օգտագործեմ, այս մեկ առումով կտորից շղթայով ինձ ավելի հարմար կլինի կարծում երեխաների հետ, սա էլ այսպես, սա էլ իմ գնումներն էլ փոքրիկ, սա 16 եվրո է վճարել, սա 2-ն իրար հետ 6 եվրո, իմ ամբողջ գնումները միասին 23 եվրոյի կարգի է ստացվել աղջիկներ, սա էլ այսպես, հիմա, քանի որ դրսում արդեն սրճել ենք, քանի որ դրսում սրճել ենք, եկանք մերկադոն այլ, ենտեղ արդեն ցույցվեցի գնումները, դա կատարեցի, սա էլ ցույցվեցի, որտեղ հիմա գիտեմ գնամ Վիկտորիայի ետևից, ժամանակ չի մնալու, միջև բերեմ հաց ուտեմ, փոխվեմ, պատրաստվեմ, հետո թենիսի, մամայի հետ պիլմեին ենք ուզում պատրաստել, ես խմորը կանեմ, ինքը ավելի շատ միսը կպատրաստի, որտեղ ինքը միսը ըստիզ ավելի համեղ է անում, և ես էլ ուզում եմ ժենգյալով հաց պատրաստել, տեսնեմ կստացվի, թե ոչ, որտեղ բավականին կանանչի ունենք, մի տեսակ խոշոքս այդպես, որ հաշեցի, որ ինչո՞ չէ, պատրաստեմ, դա այս ընթացքում պետք է անեմ, մինչ երիկին բերել է, երկու խմորներ ներկանեմ, կթողնեմ կհանգստանա, մեկը երածրած ջրով եմ պատրաստում, մյուսն էլ արդեն, մյուսն էլ խմորիչով ենք պատրաստում աղջիկներս, խմորիչովը ժենգյալով հացի համար կթողնեմ մի կողմ 45 րոպե կհանգստանա, այդպես, հիմա պատկերացնում մնացել է իր գործը, որտեղ որոշում ես մեկ այլ բան, ստացվում է այլ մյուս բան, այդպես լինես, հիմա գնամ Վիկտորիայից ետևից բերեմ, Քրիստինայիս ականջն է բորբոքվել, երեխան ճիշտ էր ասում, ու այսօր առավոտյան ականջից հեղուկել էր գալի, իմ սիրելի բաժանորդներից մեկն էլ այդ պահին դուրս էի գալի ու կարդացի մի ակնթարթ, անունը չեմ ֆիքսել, ընթացքում անպայման կասեմ, ինքն էլ էր գրել, որ ցավացել է, հետո սկսել է հեղուկ, նույնը Քրիստինայիս մոտ է, ջերմություն չունի, շատ չոր հազ ունի, բայց խրպոտ, և ականջն է, դեղ է նշանակել, անտիբիոտիկ է նշանակել, կաթիլներ, խմելու համար ինչ-որ կորտիկոստերոիդ է նշանակել, հիմնականում գեղձ իջնելու համար, և քիթը լվանալու սպրեյ, և քիթը լվանալու սպրեյ է նշանակել, հիմա դեղ կաթացնեմ, չէ Քրիստինաս, դեղ կաթացնենք ու մաման կգնա, գնացի դեղատուն, դեղատոմ ստվեցի, այստեղ այդպես է, հա, այստեղ այդպես է, դեղատոմսով է, գնում եմ Վիկտորիային բերեմ բալը, հա, դա սպասի, այստեղ դեղատոմսով է, դու չես կարող, հա, անտիբիոտիկի շարքի կամ հորմոնալ շարքի կամ ճնշման, ոչ մի դեղ չես կարող այսպես գնալ ու վերցնել, ես հիշում եմ, որ դեղատանն աշխատում է, գալիս էին բալիկ ջան, ճնշումս այսպես է, այնպես է, ու դու մոլորության մեջ էր, բայց հետո իհարկե, և որ ալֆա ֆարմում և Գեդեոնում է աշխատում, ասացին, որ ընդեղ նախորդ կուրսերի ես գնում, վերապատրաստում ես հետո նոր, հա, ձեզ, հա, Անուշը, սպասի, խոսեմ, վերջացնեմ, Քրիստինաս, ու արդեն ինքնաբերաբար դու էլ գիտեր, որ ինչքան էլ խղճաս, հա, բայց չի կարելի խղճալը, ո՞րն է, եթե ճշմարիտ դեղերի մի քանի խմբեր կա, դու ինչ իրավունքով կարող ես ճշմարիտ, որ հիշում եմ ամլոջիպին էին առաջարկում բոլորին, զարմանում եմ ինչպես կարելի է, այստեղ փարկաստու այդ բանը չկա, դրա համար մոտակա ժամանակներս, դրա համար եմ ասում է շապատը զբաղված է լինելու, պլանավորում եմ, որպիսի վերանայեմ, առաջինը պետք է լեզվի քննությունը տամ, ու եթե ստացվի աստծո կամոք, նորից վերադարնեմ իմ դեղատան աշխատանքին, փոքր երկար ժամանակ կխլի ինձանից, բայց
երկար մտածելուց հետո ճիշտը վերադառնալ իմ աշխատանքին ու կարոտով եմ տեսնում, որ դեղը է տալիս են դեղատոմսը վերցնում են, հիշում եմ այն շրջանը, որ ժամանակ ես էի աշխատում։ Այդպես իրենես քարտը տվեցի, որպեսի վճարեմ, աշխատողն ասում է, չէ, չէ, ուր ես վճարում, ասում է, բոլորն անվճար է, ու եթե լինեմ անկեղծ, առաջի անգամ է այսքան տարիների ընթացքում, որ ես դեղին չեմ վճարել, չգիտեմ, կարող է Արտուրը գնել է ու իրեն էլ է անվճար դուրս եկել, բայց միշտ եղել է, օրինակ, զեղչվի, հա, դեղը դեղատոմսով, բայց որ ընդհանրապես երեք դեղ եմ վերցրել, հիմա կաթացնենք ու գնանք Վիկտորիայի ետևից ուշը։ Դե ինչ աղջիկներս, հաստրեցին, փոքր զրուցեցի, գնամ երեխայիս բերեմ, ընթացքում նույնիսկ կգամ կմիանամ, Քրիստինա։ Պայուսակի մեջա բալ։ Դե ինձ ներես, բազացի, ընթացքում կմիանամ ձեզ։ Աղջիկներս, այստեղ պիլմենու խմորն եմ պատրաստում, երկու հավքի եմ դրել, ավելացնելու եմ երեք ճաշի կթար բուսայող, աղն եմ ավելացնում, երկու թեյ կթար, ինձ մոտ այստեղ մեկ ճաշի կթար առատ է դրված։ Երկու ճաշի կթար ալյուր եմ ավելացնում, հիմա կասեմ, թե ինչու համար, և մի փոքր սովորական կաթ եմ դնում, ավելացնեմ և նորից կհարեմ։ Պինդ զանգված է ստացվելու, դա անում եմ նրա համար, որ հետո երացրած ջուրը ավելացնելուց ձուն հանկարծ շոգի խաշվի։ Տեսեք, այստեղ խմորն եմ պատրաստ ինձ մոտ, այ այսպիսի խմոր եմ ստացել, դեռ տաք է, որովհետև թեյնիկը ջուրը եռացել է և ավելացրել է, և այստեղ միսն է, ինձ մոտ կիլոգրամ միս է, մաման սոխն է դրել, կանանչին, համեմունքները, ես էլ ավելացրեցի նույնպես կարմիր պղպեղը, քաղցր, կարակ և երկու ատամիկ սխտոր, հիմա այս ամենը կխառնեմ, մի փոքր էլ վերջում ձիթայուղ կավելացնեմ։ Եվ վերջ, միսը պատրաստը արդեն կանցնեմ պիլմենիների պատրաստմանը։ Ես վերջտրել եմ եպվի ու գնանք ուտալ, տեսեք իչքան հատ-հատ է ստացվել։ Երիկ որ ա գնում, պապայի հետ, մամայի հետ, խանութ մանգալու, հա, գնում ես խանութ մանգալու տղը, հա,
Koçanım. Söz nerede açar? Buraya gittim. İsa. İsa mı tuğuyum? Babacım, gülüyorum. Babuz. Babuz, babuz, babuz. Çözümüz babuz yani. Babuz yani, mayın dostu. Açık neyse, vers kortere, vers çatıratayım. Artur yetmek yer kubam petki acı versenek merkadun ez gınank danenk pokrel kız bostan kere ketu gank tun ka patrastvenk vor kınık çatını Աղջիկն էս հուսամ չէ արդեն դժվար խանութները բաց լինեն սամար վերջի գնումներն է Բացեցի այս տնտեսական բաժինը հասկացա, որ այս ամենը է վերջանում, սննդային թուղթ վերցրեցի, այսպեսի զիպ տոպրակներ, խոսքով վերջացել էր այս բաժինը, դա էլ վերցրեցի, հաց վերցրեցի, որպեսզի Արտուրի նախաճաշ դնեմ մեզ վաղվա համար, Արտուրը այսպեսի վաղի է վերցրել, երեխաներին հյութ վերցրեցի, այսպեսի պլաստիկե տարաներ, մերթ փոխում եմ, հիմնականում սա Արտուրին երբ որ ճաշ եմ պատրաստում իր հետ տանելու, դա պետք է լինում։ Այսպիսի եփած խտացրած կաթ եմ վերցրել, մի տեսակ սիրտս ինչ-որ վանիլա կոկոսային տորթ է ուզում, ու որոշեցի կրեմնել, որ եփած խտացրած կաթով լինի, մնաց վաղը կարողանամ պատրաստեմ, եթե ոչ շաբաթվա մեջ կպատրաստեմ։ Կոկոսն եմ վերցրել, դա արդեն ասացի տորթի համար, Արտուրը տանձը վերցրել, մանդարինը վերցրել, խնձոր եւ ալյուրը թեպետ այսօր գնել է տեսակ, բայց երկու տուփ օգտագործեցի, որպեսզի մնա, հա, գիտեմ հանգիստ լինեմ, որ կա, մեկ տուփ էլ վերցրեցի, չիքն է, սա էլ արդեն պիլմենիներն է պատրաստի վիճակում, այսպես այս հատվածը, քանի որ սառցանում տեղ չկար, արագ-արագ փորձում էի սառեցնել եւ տեղափոխել եմ այստեղ զիպ տոպրակի մեջ արդեն, բայց քիչ թե շատ արդեն սառչել է, հիմա կդնեմ սառնարան, ամեն բան լավ կլինի եւ օդն էլ դուրս եմ բերել այսպես ծողիկի միջոցով եւ այստեղ էլ արդեն չորացել է, կարող եմ տեղափոխել զիպ տոպրակների մեջ, գրեթե 350 հատ է ստացվում, ամենը տեղադրեմ սառնարան եւ մի կողմից հանգիստ եմ լինում, քանի որ տնական է ու երբ որ ինչ-որ այդ պահին հարմար չէ ինչ-որ բան պատրաստել, գիտես, որ մի կողմ դրված տնական համեղ ուտեստ կա, որ վրաս կա անմիջապես կարող ես տաքացնել, եփել եւ ուտել։ Այդպես ելնեցի, իհարկե աշխատանքը փոքր երկար ժամանակ է խլում, բայց իրեն արժե, հա, որովհետև վերջում այս արդյունքը, որ տեսնում ես, գոհ ես լինում ու այսօրվա գործես կասեմ վերջ։ Ժենգյալով հացը մնաց, դա արդեն վաղը կամ շաբաթվա մեջ կպատրաստեմ, որտեղ այսօր արդեն հոգնած եմ, վաղն էլ շատ գործեր ունեմ, առավոտյան պետք է վեր գնամ, գնամ քաղաքապետարան, դրա համար ավելովը հիմա գնամ, սա վերջացնեմ, գնամ հանգստանալ, թալանեցիք ինձ այս երկու օրը, ու իսկապես այդպես է, երբ որ մեծ գնումներ ենք անում, բնականաբար շատ է գումար ծախսվում, բայց ինչ կարող ենք անել, քանի որ շատ ենք երեխաներին, ամեն երեխա մի բան է ուտում, այնպես չէ, որ իրենք ամեն ինչ ուտող են, դրա համար կա այնպես, ինչպես որ կա շատ դեպքերում ասում են, ոչինչ, թող առողջ լինենք, թող հասցնենք, թող այսպես է լինի։ Երեք ինչ-որ բանից է ուզում խոսել, հա, այստեղ նախադպրոցական գնում են 3 տարեկանից, այն օրը հասկացա, որ Էրիկը հունվարի ծնունդ է, ու այս տարի սեպտեմբերին ինքը լինում է 2 տարեկան, 7 ամսական, ու շատերը կան, որ Էրիկից 1 ամիս մեծ երեխա կա, դեկտեմբերին է ծնված, որ սեպտեմբերին գնալու է դպրոց, բայց սիրտս կասկածով է լցրած, որովհետև ինքը դեռ այնքան էլ ակտիվ երեխա չէ, ու չեմ պատկերացնում, հա, այդ տարիքի երեխան, ու հետո այդ տարիքում արդեն պետք է տակ դրից
վերջնականապես կտրված լինի ու ես չեմ ուզում իրեն ստրեսի ենթարկել, ես երեխաներին սովորեցնում տակդիրից ազատվել 2 տարեկանից։ Դա կարող է տվել, օրինակ աղջիկներից Միկայի մոտ եղել է այդ ընթացքը 20 օր, Քրիստինայի մոտ եղել է գրեթե 10 օր, բայց Քրիստինան եղել է այդ ժամանակ 2.5-2.6 ու որոշեցի, որ չէ, պետք չի։ Ու այդպես Արտուրի հետ էլ խոսեցի ու հասկացանք, որ չէ, այս տարի ավելավ է գնա, ոչինչ թող մյուս տարի 3 տարեկան ու 7 ամսականում գնա, բայց որ ինքնուրույն լինի, որ ես էլ հանգիստ լինեմ, այդպես որոշեցինք։ Հիմա ասեմ, որ տարակուսանքի մեջ եմ, մտածում եմ գնա թե մնա, բայց հասկացանք, որ չէ, այս տարի էլ թող շարունակի մամ ապարտեզը, մյուս տարվանից կգնա սովորական, արդեն նախադպրոցական դպրոց։ Եթե վիճանում նայում, ամբողջությամ դեղեր են։ Էրի, արի գնացինք, դուր մամային, դուր, դուր մամային, դուր, մի արա Քրիս լացել է, բալ։ Դենց իրեն այսիքի կասքանով ձեզ հրաժեշտ, ամ այսօր բահորնել եսպիսին էր, գնամ երեխաներին պատրաստեմ քնելու ռոգու մոնտաժամ ու բոլորիս բարի գիշեր կանամ, որպեսի օրը խաղաղացվի բոլորիս համար, չմոռանաք բաժանորդագրվել, անպայման եթե բլոգը ձեզ դուր եկավ, սեղմել լայքի կոճակը, գնացեք բարով, կհանդիպենք շատ շուտով, ցտեսություն։